Դերասանուհի Մարինկա Խաչատրյանը հրապարակել է նոր լուսանկարներ և հոլովակ, որտեղ ներկայացրել է իր նոր սանրվածքը։ Դերասանուհին հաճախ է արտաքին փոփոխությունների դիմում և վերջերս Instagram-յան իր story-ի բաժնում պատմել էր, որ հեռացրել է երկար մազերը, բայց շատ կարճ ժամանակահատվածով։ Հավելենք նաև, որ Մարինկան դիմել է էսթետիկ միջամտությունների, ինչը ակնհայտ երևում է։ Դերասանուհին մեծացրել է շուրթերն ու դեմքի ձգումներ է կատարել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։